Սիրելի հայրենակիցներ, այս արտահայտությունն անում են մի քանի պատգամավորներ, որ մի քանի օր առաջ ինչ-որ մարդիկ փորձում էին ահաբեկչություն անել, որոնց զոհը կարայիք դառնայիք նաև դու, հիմա ասում են սիրելի քաղաքացիներ։ Ես ասում եմ քաղաքացիների համար, թող մի հատ մտածեն։ Տեսեք, այստեղ խորհրդարանական երկրում եկե ինչ-որ 8 տարի ջեբի օլիգարխի մասին սաղ պատգամավորները խոսում են։ Էս լուրջ եք ասում։ Ու փաստորեն այդ 8 տարի ջեբի օլիգարխ է եկել Հայաստան ու մի քանի պատգամավոր էլ ջեբն ա գցե։ Այսինքն դարձել են օլիգարխի ջեբի պատգամավորներ ու լինում ասում են ՀԵՑ-ը, Սամվել Կարապետյանը բարերար, չգիտեմ ինչ, այն ով էր ասում, չգիտեմ, ասում է կուզենայիք բարև տայիք։ Սամվել Կարապետյանն ուզում էր մոտիկանար այն ուսանող տարիքին բարևեր, այն ընկերներին, որ իրան չթողեին բան ասեին ուսանողական տարիքում, հետո դարձավ օլիգարխ, իրաց չհիշեց։ Եթե պետք լինի, կարող եմ գավառից լիքը մարդիկ ասեմ, ձեզ ասեն։ Հա, ասում է բանը, այսքան ժամանակ ՀԵՑ-ը սենց, ՀԵՑ-ը նենց, ՀԵՑ-ը, որ ՀԵՑ-ը լսել եք մի զոհվածի ընտանիքի լույս մի ամիս անվճար տրամադրի։ Մայրը կուրծք ա տալիս երեխուն, բայց եթե այդ ամսվա լույսի վարձը չի վճարել, լույսը վրեն անջատում են։ Անապահովների մասին։ Եկեք գնացեք օրինակ Գավառի Գանձակ համայնք ու ասեք, որ չէ, պետքա ՀԵՑ-ը չպետականացվի, այլ մնա ինչ-որ օլիգարխի։ Այդ ժողովուրդը կլարեն ձեզ ուղղակի ինտես, գիտեք խի, որտեվ այնտեղ քամին, որ մի հատ խփում է, սաղի լուսերն եթում է։ Ասում է բանը, պաշտպանում են, ասում է ահաբեկչությունը, այդ ձայնագրություն սկզբից ասում էին բանը, ֆարս է, հետո հասկացան, որ այդ չեն կարողանում բան անել, այն մեկն էլ ասում է Իշխանիկը, ասում է հոկտեմբերի 27-ը 7 տարի իրանք են, թող բացահայտեն։ Է որ մի կրակոցով, երկու կրակոցով մի հատ սրտին, մի հատ գլխին մարդ ենք նա սպանում, այնքան խորն եք թաղե, կբացահայտենք, չմտածեք, հենց էլ կպետականացնենք, այդ ՀԵՑ-ը չենք խլում, եթե ժողովրդից ժամանակին խլել են, այո, մենք խլելու ենք, հետ տանք ժողովրդին։ Շնորհակալություն։ Էդուարդ Աղաջանյան։